Ասլանը։ Չիչ։ Ասլան։ Նա կին էր։ Ինչպես թե կին էր։ Կին էր, ռազմիկ ես խստահ եմ դրանում։ Այդ ճիչը մինչև հիմա էլ մականցներում եմ։ Ես այն երբեք չեմ ահանա։ Քո պատմածից դուրս է գալիս, որ ինչ-որ մարդիկ զառային ավելի շուտ են առարանգել, քան դա կանեց ջոկերը։ Ինձ այդպես է թվում։ Ու նա կին է եղել։ Նա ով եկավ նրանցից անմիջապես հետո կին էր, բայց ես վստահ չեմ, որ հենց նա է ջոկերը։ Հիմա ես կարող եմ նրան տեսնել։ Հա, կարող ես։ Ջոկերը կին է։ Դու վստահ ես, որ թարթը վստահակային է։ Պարոն Ժիրո ջան, 10 րոպեի չափ էլ կանգնել է։ Մեքենայից եկող ազդանշանը ֆիքսել է բան։ Բարի օր։
Ապել այդ գարաժների տիրոջ ճանաչում ես։ Հա, իսկ ո՞ր է քեզ պետք։ Թաթուլը։ Էս է ապել այս գարաժն է։ Ես։ Հա, Երսի աղբերս։ Ես եմ ջուտ, դու ինձ պետք ես ապել։ Գործիքները պել եկան նորալի։ Արեցես, էվեր է մանդան, բայց ինք իրեն շատ թուլ ես գուր, երկար խոսել չի կարող, ես երկար չեմ մունա, իսկ դուք դրան ինչն է, բարեկամը, բերողն։ Ոնց եք ձեզ զգում։ Ոչինչ, դուքով եք։ Անունս Մարխս է։ Ես մի քանի հարց ունեմ կապված ձեր քրոջ աղջկա հետ, Զարայի։ Զարան հիմա հոգեբուժարանում է գտնվում։ Ինձ իր բուժող բժիշկն է խնդրել, որ ես ձեր հետ խոսամ։ Նրանք ուզում են իր անցյալի մասին ամեն ինչ իմանան, որ նրանք կարողանան ինչ-որ ձևով օգնեն։ Խնդրում եմ ձեզ, եթե դուք ինչ-որ բան գիտեք Զարայի մասին, ինձ ասեք, այդ շատ կարևոր է նրա համար։ Ինչ ես ուզում իմանաս տղաճա։ Այն ամենը ինչ արել է, նրա հետ նախքան Վախտան գետը ամուսնունել է։